Seyirci oldu. Այսօր մենք այստեղ ուզում ենք խոսել, զրուցել մի կարևոր խնդրի մասին, որը երկար ժամանակ երևի ամբողջ մեր ժողովրդին տանջում է, թե ինչու այս արհավիրքները անընդհատ գալիս են մեր ժողովրդի վրա, սկսված նախահեղափոխական շրջանից, խոսքս ռուսական հեղափոխության մասին է, որը տարածվեց նաև ամբողջ սովետական միության ժողովրդների վրա, սկսված դրանից հետո ամբողջ այս շրջաններում, որը կատարվեց մեր ժողովրդի հետ, այս դժվարությունները, և ուզում ենք մի հարց նաև արձարծել, ինչքան հավատացյալ մարդը, հավատացյալ ժողովուրդը կարող է մասնակցել հասարակական այս խնդիրների լուծմանը, ինչքան կարող է միջամտել, որտեղ կարող է միջամտել, որտեղ իրավունք չունի խոսելու, այսպիսի կարծիքներ կան, որով հավատացյալը նույնիսկ իրավունք չունի քաղաքականությամբ զբաղվելու, արդյոք դա իրականում այդպես է, թե մենք ուզում ենք քննարկել այս հարցերը, ես Աշոտ Հարությունյան, նախկինում մանկավար, հիմա այժմ թոշակառու, Աշոտ Թունանյան, պաշտպանության նախարարության աշխատակից, Սեթրակ Հովանեսյան, նույնպես մանկավար, ֆիզիկոս, այժմ նույնպես թոշակառու, ուզում ենք այս հարցերը վերհանել, և գուցե հետագայում միասին մենք ավելի մեծ աուդիտորիաներում, ավելի մեծ լսարաններում կարողանանք քննարկել այս հարցը։ Հիմա, սկսենք նրանից, ինչ կատարվեց մեր ժողովրդի մեջ վերջին, նույնիսկ այսպես ասենք, հարյուրամյակի ընթացքում, ինչեր կատարվեց, գուցե ավելի վաղուց էր սկսվել այս ամբողջ շարհավիրքները, որտեղ մենք նայում ենք ամբողջ շարանի մեջ, մենք շատ քիչ լուսավոր տեղեր ունենք, որտեղ մենք մեր ժողովուրդը զբաղվել է ստեղծագործական կյանքով, գուցե անհատները եղել են, մեծություններ ենք ունեցել անշուշտ գիտության մեջ, արվեստում և այլն, և այլն, բայց ընդհանուր վիճակ անընդհատ անկումային կորուստներ ու կորուստներ։ Խնդրեմ, Սեթրակ, գուցե դու սկսես։ Նախ պիտի ասեմ, որ մեր երկրում, մեր ազգի մեջ հավատացյալը քահանան, քրիստոնյան, այսպես թե այնպես, կամա թե ակամա քաղաքացի է, և մասնակից քաղաքական, ազգային, պետական, պետականաշինության գործընթացի մեջ։ Մենք ընդրող ենք, այսինքն մասնակից ենք, մենք այս երկրի բոլոր պրոցեսներին, պատերազմ, գործունեություն, առարչություն, ստեղծագործություն, շինություն, մասնակից ենք, մեր ամենքս մեր չափով։ Հիմի, եթե մենք նայում ենք ըստ պաշտոնական տվյալների, ըստ հարցումների տվյալների, 90%-ից ավել քրիստոնե է մեր ազգը։ Իմ ասը ճշմարիտ քրիստոնյա, եկեղեցական, քրիստոնեական արժեքներով ապրող, դավանող, իմ ասը տարբեր կերպ ընդունող այդ քրիստոնեության հատկանիշի մեջ, բայց միևնույն է, այս Թավշյա հեղափոխությունը ցույց տվեց, ինչու միանգամից զարթոնք եղավ բոլորի մեջ, որովհետև քրիստոնեական արժեքները, որքան են մենք դրանց ուշադրություն դարձրած կամ եկեղեցուց հեռացած կամ 70 տարի անաստվածությունից հետո մեր մեջ նստած էին, միանգամից արթնացավ, որտեղ խոսքը գնաց արդարության, ազնվության, հանկաշարության, մաքրության, ինքը հազարավոր տարիներ մեր դաստիարակության, մեր հավատքի, մեր դավանանքի միջոցով մեր արմատների մեջ նստած են այս հատկանիշները, որոնք քրիստոնեական արժեքներ են։
ինչքանով ենք դրա մեջ, ինչքանով ենք եկեղեցի այցելել, ինչքանով ենք մոտ եղել, ինչքանով ենք մենք քրիստոնեական իրական կյանքով ապրել, միևնույն է բոլորի մեջ, դրա համար այսօր հարցումների արդյունքով 95%-ից ավելի քրիստոնյան ենք, եւ այդպես է, ինչու մենք պիտի չմասնակցենք պետության բոլոր գործունեությունների մեջ, սկսած իշխանությունից, քաղաքականությունից, վերջացրած մինչև ամենքի իր գործունեության մեջ։ Եվ եկեք մի հատ հասարակ բան նայենք էլի նորից։ Տեսեք, եթե մեր երկրի ղեկավարները լինեին քրիստոնյա, դառնային քրիստոնեական արժեքների, մի՞թե կլինեինք այս վիճակի մեջ։ Եթե մեր ղեկավարները չանվանենք անձնական, կարևոր չի դա, ունենային հիմնական դավանական օրենքը, ոսկե օրենքը, ուրիշին արավ այն ինչ-որ կտեսքելու։ Եթե մենք իրականում մեր կյանքը ապրեինք, պատկերացրենք, մեկը չէի չանձնավորենք, դառել է ղեկավար, առաջի դեմք, և տենցել եղավ 30 տարի, որ ունի անսահմանափակ իշխանություն և ոչ մի պատասխանատվություն, դրա համար վարվեց ինձ։ Եվ ինչ է պիտի զսպել նրան, որպեսզի ինքը չթալաներ, չգողանար, չ... և այլ, Աստծո սերը և Աստծո վախը։ Եթե ես կարող եմ գողանալ և ոչ ոք չի տեսնում դա, ինչի պիտի չգողանամ, մեջիցս պիտի լինի Աստծո ներկայությունը, Աստծո երկյուղը, Աստծո սերը, որ այդ վարքը ցույց չտամ։ Մենք ձեռնամուխ ենք լինում քաղաքականության մեջ մտնելու, քրիստոնյաներս քաղաքականության մեջ մտնելու, պետության ամբողջ գործունեությանը մասնակից լինելու, որպեսզի ազգային ժողովում, որպեսզի ամեն տեղ ղեկավարների մեջ լինի քրիստոնեական արժեքների համակարգը։ Շատ խոսեցի։ Հաշոտ ջան։ Նույնիսկ հավատացյալ մարդիկ հաճախ ինձ հարցնում են. արդյոք հավատացյալը իրավունք ունի մասնակցելու քաղաքականության, քաղաքականության մեջ իրավունք ունի գործանելու, որևէ իրավունք ունի, ենթադրենք ոչ միայն քահանան, այլ նույնիսկ հավատացյալը քաղաքականությամբ զբաղվելու, նույնիսկ հավատացյալներն են հարցնում։ Ես հարցին անդրադառնալուց առաջ ուզում եմ Աստվածաշնչից, Հին Գտակարանից մի փոքր հատված ուղարկի մեջ բերել, Եզեկիելի գրքի 44-րդ գլուխ, 23-րդ համար։ Եվ ինչ է ասում, խոսք ուղղված է Հին Գտակարանի ղեկավարի քահանաներին, թե նրանք ինչպես պետք է վարվեն իրենց կյանքի ընթացքում ժողովրդի հետ հարաբերություններով։ Այսպես է գրված. Եվ իմ ժողովրդին թող սովորեցնեն ընտրություն կատարել սրբի ու պղծվածի, անարատի ու արատավորվածի միջև։ Այսքան։ Եվ դրանք սովորեցնողները պիտի լինեին, քահանաներ։ Ես ցավոք սրտի ասեմ, որ քահանաների մեծ մասը նույնիսկ այն կարծիքին է, որ քահանան իրավունք չունի զբաղվել քաղաքականությամբ։ Այս հարցը ինչպես կարելի է լուծել։ Եթե ինչպես կարելի է մոտենալ այս հարցին։ Լավ, խոսքը հասցեագրենք միայն հոգևորականներին, պաշտոր հոգևոր կոչում ունեցողներին։ Այսօր մեր ժողովրդի մեջ իրոք մի հատված կա, ընդհանուր աշխարհականների մեջ էլ շատ զգալի են այդ մարդիկ, այդ տեսակետի կրողները, որ քաղաքականությունը դա մի, կներեք, մի պոռնկություն է, և դրանով արժանավոր հավատով լցված մարդը չպետք է զբաղվի։ Բայց
ժամանակին հայտնի քաղաքական պետական գործիչներից մեկը այսպեսի մի ավտահայտություն է արել. Դուք կարող եք քաղաքականությամբ չզբաղվել, բայց քաղաքականությունը ինքը վաղթուշ կզբաղվի ձեզանով։ Ճիշտ։ Եվ որպես այդ քաղաքականությունը մեզ չդարձնի մատի փաթաթան եւ իր համար գործիքներ, մենք պետք է ակտիվ լինենք, ոչ թե քաղաքականությանը, եկեք այդ բառը մի կողմ դնենք, հանրության մեջ տեղի ունեցող ցանկացած իրավիճակ, իրադարձություն պետք է մեր սեփականը համարենք ու ակտիվ լինենք դրա վրա ազդելու համար։ Չի կարելի թողել դաշտը հանրային գործունեության միայն պիղծերին, անառակներին, այսպես ասած, արևմտյան իբր թե արժեք կրողներին, որը չգիտես ինչի միայն բացասական բաներն է համարվում արևմտյան արժեքների հետ համակարգի մեջ, պետք է ժողովուրդը ակտիվ լինի իր կյանքի հետ կապված, իր գոյության, ապագայի հետ կապված բոլոր խնդիրներին ակտիվ մասնակցի, ակտիվ ազդեցություն ունենա, եւ դրա համար պետք է այդ ստերեոտիպ մտածողությունը դնենք մի կողմ, համարենք, որ սա մեր տունն է, սա մեր երկիրն է, եւ ամեն ինչ անելու ենք մեր երկիրը մաքուր պահելու, մեր տունը անարատ պահելու։ Եթե ես համարեմ, թե իմ տան գործը, իմ հարևանի գործն է, թող ինքը զբաղվի դրանով, ես քաշեմ մի կողմ ու հետևեմ ուղղակի, կլինի հենց սա, կլինի այս վիճակը, որ մենք թողում ենք, ովքեր գոռում են, գոչում են եւ խափելով, սուտ խոսքերով, մոլորեսնելով ժողովրդին գալիս ու փորձում են ինչ որ մի, չգիտեմ ինչ, ինչ քաղաքական, անձնական շահերից ելնելով ամբողջ երկիրը տանել միայն իրենց պատկերացրած ուղով, եւ մենք էլ պետք է հնազանդվենք, շատ սխալ է մեր պատասխանը, ազգովի պատասխանատու ենք լինելու վաղվա օրվա համար։ Եթե մեր հավատով ժողովուրդը, հոգևորականները, աշխարականները այդ ակտիվությունը ունենան ու ժողովրդին ցույց տան ճշմարտությունը, թե որտեղ է իրական ճշմարտությունը գտնվում, որտեղ պետք է փնտրենք մեր այդ ճշմարտությունը, ինչին վստահելով, ինչին հավատելով կամ ում հավատալով ու ում վստահելով գնանք, այդ ժամանակ մենք հավանաբար ավելի քիչ սխալներ կարող ենք թույլ տալ։ Երբեք սուտը չի կարող ինչ որ երկար ժամանակ կոծկված մնալ, մի ժամանակ կգա այդ պահը ու ամեն ինչ կբացահայտվի, ու մենք էլ պետք է այդ ժամանակ երևի ասենք, վայ ինչ միամիտ էինք, մենք ինչքան մաքուր միամիտ ժողովուրդ էինք, մեզ հերթական անգամ խափեցին, մեզ մոլորեցին, այն այա մեղավոր, մենք մեղավոր չենք, շատ ինքնախափելության մեջ կդնենք ինքներս մեզ։ Աստծո աստվածաշնչի խոսքերից է, ասում է՝ «Եղեք աղավնիների նման միամիտ եւ օծերի նման խորագետ»։ Մենք չգիտես ինչու մեր համար որդեգրել ենք միայն միամտության այդ հատվածը, ու անընդհատ ինչ որ բաների մեջ ընկնելուց հետո սկսում ենք արթանալ, մենք մեղավոր չենք, մեղավորը այն է, այն կուսակցությունն, այն մարդկանց խումբն է, արդյունքում անկախությունից հետո գոնե անընդհատ հայտնվում ենք այս նույն կոտրած դաշտակի առջև։ Ինչ է տեղի ունենում մեր ժողովրդի մեջ, ինչու շարունակ մենք ընտրության ենք գնում չարյած փոքրագույն ընտրելու այդ գաղափարներով, ինչի մենք միթե ի վիճակի չենք տեսնելու արդարը, ճշմարիտը, թողենք հինը, թողենք ներկան, եթե դա արդեն հնացել է, փորձենք մեր մեջից, մեր ժողովրդի մեջից գտնել արդարը, արդարության հետևողներին գտնել, նրանց հետ միասին գնալ առաջ, այս երկիրը տանել արդարության, ազնվության, ճշմարտության ճանապարհով, եւ լավերից լավագույններին, մեր մեջից բացահայտելով, փնտրելով, նրանց հետ գործը կազմակերպելու, մղումից ելնելով գնանք առաջ,
Եթե սա լիներ մեր հիմնական խթանիչ գործունեությունը, մեր ժողովուրդը այսօրվա այս ճգնաժամի մեջ չէր լինի, թե չէ անընդհատ չարյատ փոքրագույն, սրան համապատում ենք նրա հետ, կներեք արտահայտությանս երկու կեղտերի մեջից փորձում ենք ավելի հարմարը, ավելի ձեռնտուն գտնել, այսինքն արդարության ու ձեռնտուի միջև մենք միշտ գերադասում ենք ձեռնտուն արդարությունից ավելի շատ, սա ձեռնտու է, զոհաբերում ենք արդարությունը։ Եվ ստացվում է, որ ձեռնտուն էլ ձեռնտու չի։ Ի վերջո դրա առջև ենք կանգնել։ Սեդրակ, մեր երկիրը տարբեր ազդեցությունների տակ է, տարբեր կոնվենցիաներ են ստորագրել մինչև հիմա, որոնցից ոչ մեկը մեր ժողովրդի օգտին չի, որոնցից ոչ մեկը քրիստոնեական չի, բայց Եվրոպան նույնպես քրիստոնյա է, չէ, անունով քրիստոնյա է։ Մենք խնդիր ունենք մեր առջև, մենք պիտի ազատվենք այդ կոնվենցիա կոչվածներից, և ավելի շուտ մենք ներսում պիտի ազատվենք այդ կոնվենցիա կոչվածներից։ Ինչից սկսել։ Հարցից այդ անմիջապես միտք առաջացավ, 30 տարվա այս անկախության պատմությունը կինոյի պես հետ տարում։ Եկեք պատկերացնենք անկախության առաջի օրերը, երբ որ պիտի ընտրեինք, ինչ ճանապարհով պիտի ընթանանք այլևս սովետի անաստվածությունից հետո, և պիտի դնեինք ինչ որ սկզբունքներ գաղափարական աշխարհայացքային, որով ապրենք։ 30 տարի առաջ պատկերացնենք, հիշենք։ Երանի թե, և պատկերացնենք, թե ոնց կլիներ, որ առաջի հենց այդ ազգային ժողովում և առաջի այդ կազմակերպիչները և առաջի հենց այդ հարցերում լինեին քրիստոնեական առաքինության սկզբունքներ։ Կրողները։ Կրողները լինեին։ Այսինքն 30 տարի չթալանվեինք, 30 տարի չկեղծվեր, 30 տարի անարդարության, անազդվության, անկաշարության երդիր լինեինք։ Հասարակ բան 44 օրը պատկերացնենք, սուտը չլիներ։ Այսինքն եկեք բարդ հարցը բաղդադրենք փոքրիկ մասերի և տեսնենք, թե ինչ է եղավ Հայաստանի այսօրվա, ես սրա անունը դնում եմ մեր պատմության ամենասև օրերից մեկը, որովհետև մի մեծ պարտություն, շատ մեծ անհուսություն ժողովրդի մեջ, և դուրը չկա, լույսը չկա, հույսը չկա, քաղաքականության աշխարհի մեջ են կատարում են գեոքաղաքական փոփոխություններ, որի մեջ մենք մի փոքրիկ ասելի գնդիկ ենք, և իրոք այս իրավիճակում ինչը կարող էր մեզ դարձնել, այն ազգը ինչ որ մենք եղել ենք, երբ որ մեր ազգի առաջնորդները եղել են սրբեր, ազնվագույն մարդիկ, լուսավորիչներ, նարեկացիներ, այսօր էլ կարող ենք, միայն թե ոչ պիտի նայենք հյուսիս, որտեղ իրանց շահերը ունեն, ոչ արևմուտք, որտեղից այլանդակությունը, այլասերվածությունը առաջի հերթին գալիս, այլ պիտի նայենք դեպի վերև, պիտի ասենք, Տեր Աստված, մենք այսօր մենակ մի բանի կարիք ունենք Աստծո։ Ես միշտ բերում եմ մի հասարակ օրինակ, Սումգայիթի ամենածանր պատերազմի ժամանակ, որ վայրակ բորբոքված, հարբած, թուրքական զանգվածը մտնում էր հայ տները մեկ առ մեկ հասցեների իմանալով, հատուկ կոտորելու, սպանելու, մորտելու։ Մի մերան առանց հարբելու հայ արյունով միշտ հարբած են։ Մի շենքում երեք հայ ընտանիք միապանում են, հավաքվում են մեկի տանը, նախապատրաստվում են, ջերեր են երասնում դնում դրան առաջ, խոսանքի լարեր են միացնում բերում դրան առաջ, երեք ընտանիք, մեզ, մանում, փոքր, երեխա, երեք ընտանիք, երբ որ թուրքը ջարդում ադրներում ու մտնում են ներս, սրան գերացված ջերեր են
սկսում են պայքարը պատերազմ, եւ հոսանքով են առաջինը, այն վերջի հետ հարբած գազազած ամբողջից մեկ ասում է սրանք հայ չեն գնացինք։ Այս փոքրիկ միաբանությունը հաղթանակը բերում, հեռու չէ, այսօր էլ աշխարհում 10 միլիոն ենք, ընդունակ ազգ ենք, ես հլե հոգևոր մասը մի կողմ եմ թողնում, դրսի հայերը հիմնականում աղքատ չեն, եթե հոգևոր քրիստոնեական արժեքների միաբանության մեջ լինենք հավատարիմ, կարճ ժամանակում Հայաստանը կվերածվի դրախտի, հատկապես եթե ամբողջը կառուցված լինի Աստծո, արթնության, քրիստոնեության, մաքրության դավանական հիմքերի վրա, որովհետև աշխարհի բոլոր մարդիկ ցանկացած երկու մարդ ընտանիքում, դրսում, տանը, բնության մեջ իրար հետ առնչվում են աշխարհայացքով և գաղափարախոսությամբ, իսկ սրանք ծնվում են հոգեվիճակից, պետք է հոգեվիճակը փոխվի, եթե մեր հոգեվիճակը դառնա դեպի երկինք, Հայաստանը մեր համար կլինի պայծառ ապագա, եւ մեր մարգարեներ, տարբեր մարգարեություններ կան, որ Հայաստանը հենց այսպիսին էլ պիտի լինի, դրա համար մենք հուսահատ չենք, այլ մեր հույսը Աստծո վրա։ Մի գեղեցիկ բառ օգտագործվեց, միաբանություն, եւ մենք գիտենք Չարենցի խոսքը, հայ ժողովուրդ քո հրկությունը քո միաբանության մեջ, ինչի շուրջ, այո, կարևոր բան է, հենց այդ էի ուզում հարցնել, Աշոտ, մենք սկսեցինք միաբանությամբ, սիրով փոխադարձ, ես հիշում եմ Ազատության հրապարակում, երբ կերակուր էին բերում, ինչպես հավասար բաժանվում էր, նույնիսկ երշիկը, որ դանակ չունեին բաժանելու, ամեն մեկը սկսեց, մենք աղբեր ենք, չէ, մենք պետք է իրար սիրենք, չէ, ամեն մեկը կծում տալիս էր մյուսին, ես ներկա եմ եղել այս վիճակին, եւ հանկարծ այս միաբանությունից հետո հասանք մինչև այսօր սևերի ու սպիտակների, ինչ կատարվեց, շատ կարևոր բան է, պարզաբանենք, ինչ կատարվեց, բայց չէ, որ դրանից առաջ էլ սևեր ու սպիտակներ են եղել իրականում, եւ միշտ այդ բաժանումը մեզ հասցրել է այս վիճակին։ Այստեղ շատ տեղին է հիշել, նորից ավետարանից եմ ուզում մեջբերու բանը, երբ որ պիղծ հոգին դուրս է գալիս մարդու միջից, գնում է, ասում է, անջրդի վայրերում շրջում է, հետ է գալիս ու տեսնում է, որ այդ մարդը, որի միջից, որ ինքը դուրս է եկել, այդ տեղը մաքրված է, հարդարված, դուր է գալիս իրան այդ դատարկ, այդ դատարկ մաքուր տեղը, գնում իր նման, իրենից ավելի սարսափելի մի 7 ուրիշ դևեր հետը վերցնում, գալիս տեղավորվում է դրա մեջ, ցավոք սրտի մեր հետ տեղի ունեցավ դրա նման մի բան, 88 տվին մենք ինքնամաքրման մի գործողության մեջ հայտնվեցինք, ազգովի ուզում էինք մաքրվել մեր դարավոր կեղտերից, ինչ-որ մեր մեջ լցվելա, ինչ-որ մենք ենք ընդունել մեր մեջ, այդ բոլորից մաքրվում էինք ազգովի։ Ներողություն եմ խնդրում, վիճակը, որ նկարագրում ես, հոգևոր վիճակի մասին է, արդյոք մեր մոտ կար այդ հոգևոր զարթոնքը նույնպես։ Ուրեմն ասեմ, ցավոք սրտի չկար հոգևոր զարթոնք, մենք ուղակի մաքրվում էինք այն բարոյական աղտերից, ապականություններից, մեր կենցաղի աղտերից էինք մաքրվում, մեր վարքի մեջ ինչ-որ բաներ, մաքրվում էինք ըստ էության, ուզում էինք լավ լինել, ուզում էինք հայը հայի համար, դա գիտեք ինչ աղտեր է, չգիտեմ, մեր ուսումնասիրությունն է, նույնիսկ տները դատարկ ոչ մի գողություն չկա, այո, այո, այս տեսակ բաներ էր տեղի ունենում մեր հանրության մեջ, ինքներս էլ ուրախանում էինք դրանով, հա, նույնիսկ կարելի ասել արդեն հպարտություն էր մեր մեջ մտածվում, թե տեսեք ամբողջ աշխարհին ցույց ենք տալիս, թե մենք ինչ լավ ժողովուրդ ենք,
Եվ տեղը չլցվեց այն հոգևորը, այն արժեքավորը, որը պետք է մարդուն։ Աստվածայինը չլցվեց։ Մնաց մաքուր ու դատարկ։ Եվ այս տարիների ընթացքում լցվեց ամեն ապականությամբ։ Անկախության տարիների ընթացքում մեր մեջ սատանան գործեց։ Դիվական ուժերը լցվեցին մեր մեջ։ Ապականեցին և անհատների հոգիները, և ամբողջ ժողովրդին։ Եվ այսօր նայում ենք մեր շրջապատներում, ինչ ենք տեսնում։ Ինչքան բզկտված է մեր հանրությունը, ոչ միայն սևերի, սպիտակների, այլ արդեն սատանիստների, դիվական արժեքների հետևից գնացողների, որոնք օրը ցերեկով փողոցի մեջ ամեն այլանդակություն կարող են իրանց կողմից դրսևորել, որը եւ բոլորը կարող են կուրս ծեցելով հայտարել, թե իրեն գոյության իրավունք ունեն։ Դա կարող է լինել եւ ոչ ոք իրավունք չունի դրան հակադրվել։ Բարոյական արժեքներ ասած բանը դրանք արդեն դարը ապրած են։ Դրանք համարվում են ազատության լավագույն էլեմենտները, այսօր, չէ՞։ Ցավոք սրտի, ազատություն ասած բանն են խեղաթյուրվել։ Սա մեղքի ազատություն է դարձել։ Այսինքն մեղքը ազատ գործելու, ազատ մեր մեջ աշխատելու իրավունք ունի։ Օրենքներով դա ուզում են ամրապնդել։ Իրականում ներողություն, քրիստոնեությունը ազատություն է։ Առաքյալն ասում է, ես ձեզ ազատության կանչեցի, բայց ոչ մեղքի ազատության։ Այսօր առաջին մասը հանվում է և մնում է մեղքի ազատությունը։ Դրա համար մեր սրբերից մեկը շատ լավ միտք ասում։ Հիմնականի մեջ հավատարիմ, երկրորդական բաների մեջ ազատ, ամեն ինչ սիրով։ Եթե 30 տարի առաջ իրոք այդ անկախության առաջի օրերին ընտրվեր քրիստոնեական ուղղությունը, երանի թե, եթե դրա համար մենք այսօր ուզում ենք քրիստոնյա Հայաստան այս սկզբունքի վրա, քրիստոնյաների դավանանքի սկզբունքի վրա լինենք խումբ մարդկանց, եթե այն ժամանակ լինեինք և այն ժամանակ կարողանայինք սկզբունքները դնել մեր պետության հիմքերի մեջ, այսօր չենք լինի այսպես։ Ես կուզեի ավելացնել մի բան, մեր ժողովուրդը իր պատմության ընթացքում բազմաթիվ այդպիսի նկարագրություններ ունի, թե ինչպես մեր նվիրապետությունը, մեր եկեղեցին, Հայոց Առաքելական Սուրբ Եկեղեցին Լուսավորչի կողմից հիմնված, ինչպես ակտիվ մասնակցել է պետության, ազգի, ժողովրդի բոլոր կարևորագույն հարցերի լուծմանը։ Երբեք չի եղել կրավորական, մի կողմ քաշված, դիտողի կարգավիճակով, նահատակության գնով անգամ մեր Սուրբ Հայրապետները, մեր Վարդապետները, մեր Սուրբ Նահատակները, իրենք այս երկրի ու ժողովրդի համար ցավ ապրելով, տառապելով մասնակից են եղել հասարակության բոլոր խնդիրների լուծմանը, օրինակները բազմաթիվ են։ Ինչպես հիշատակենք օրինակի համար, Գրիգոր Լուսավորիչ Տարդատ Մեծ, հուսիկ, հայրապետ և Տիրան Արշակունի թագավոր, Դանիել Քոր եպիսկոպոս և նորից Տիրան թագավոր, նրանից հետո Ներսես Մեծ հայրապետ, Արշակ և Պապ թագավորներ, հետո արդեն Սահակ Պարթև հայրապետ և հայ իշխանները, թե ինչպես էր հայրապետը փորձում իշխաններին խելքի բերել, որ չգնային օտարից արդարություն ուզելու, օտարից իշխանություն մուրալու, այլ խորհուրդ էր տալիս մեր սեփականը պահենք, սեփականին ուղենք, տիրություն անենք։ Ցավոք չեն չլսեցին նրան մեր իշխանները։ Եվ արդյունքում Հայոց ժողովուրդը կորցրեց իր և լուսավորչական հայրապետական աթոռը և Արշակունյաց գաղը, թագավորությունը, պետականությունը կորցրեցինք երկար դարեր։ Մեր մեջ է թաղված ամբողջ մեղքը,
մեր վերաբերմունքի մեջ։ Ինչու հազարամյակներ, հարյուրամյակներ շարունակ մեր ժողովուրդը միայն կորուստներ է ունենում, տարածքային, մարդկային, նյութական, ի՞նչն է պատճառը, ի՞նչը տեղ ունենում մեր հետ։ Շատ հաճախ մարդկանց հետ խոսելուց կան հիմա այդ տեսակ մոտեցում դրսևորողները, որ պատճառը հայտարարում են քրիստոնեությունն, այ գիտեք, եթե մենք քրիստոնեությունն ընդունած չլինեինք, մենք հզոր երկիր կլինեինք։ Մոռանում են, որ աշխարհի այսօրվա հզորները, որ երկրագնդի վրա իրենց կամքն են թելադրում, բարգավաճում են, օվկիանոսից օվկիանոս երկիր են ձեռք բերում, հիմնականում քրիստոնյա ժողովուրդներն են, քրիստոնեությունը ընդունելուց հետո է տեղ ունեցել իրենց հզորացումը, թռիչքները, իրենց զարգացումը, այդ քրիստոնեական արժեքների վրա հենվելով, հիմնվելով են նրան դարձել հզոր ժողովուրդ, հզոր պետություններ, այդ ինչ մենք ինչ բացառություն ենք, մեր միայն հեթանոսությունն է, հա, պահողը։ Մոռանում ենք, մոռանում մեր իրական այն ոսկե դարերը, ծաղկուն դարերը, ժամանակները, թե մենք ինչ հզոր թագավորներ ենք ունեցել և որոնց ժամանակ ինչ տեսակ հզոր պետություն ենք ունեցել։ Ունեցել ենք տրդատ մեծ, ունեցել ենք վաճական բարեպաշտ թագավոր, ունեցել ենք Աշոտ Բագրատունի ողորմած թագավոր։ Մոռանում ենք նրանց, անգամ պատմության մեջից գրքերից ենք այդքան հանում դենն ետում, չենք հիշատակում։ Ըստ տարժանավորում չեն գնահատում։ Եթե տարերը ուզում են հանել, պատմությունը հանել է ինչ, մի դժվար բան։ Դե այս ամբողջը հանգեցնում են նրա, որ այսօր գտնվում են մարդիկ, որ անգամ մեր արժեքային համակարգը ոտի տակ են ուզում տալ։ Մաշտության այբուբենը մերը չի, մեր ժողովրդինը չի, մեզ պետ չի, մաշտոցը չի ստեղծել, Մովսես Խորենացին գոյություն չի ունեցել, ուրարտու պետություն ա եղել, դա հայկական չի, այս տեսակ գաղափարների հետևից գնացող վայ գիտնականները ու նրանց հարող ժողովուրդը, այդ հատվածը ինչի կարող է հասնել, իր համար արդեն արժեքային լուրջ կշիռ ձեռբերում արևմտյան արժեքները, մենք չունենք մեր սեփականը, չի եղել, եկեք մերը դեմ նետենք, վերցնենք նրանցը, ճիշտը նրանցնա, մի անգամ գոնե կարող ենք մեր ներսը նայել, մեր անցյալին հայացքսել, ով որ պատմություն ունի, նա իրանք չունի իր պատմությանը հետադարձ հայացք չգցելու։ Ուրիշ բանը, մեր հարևան ժողովուրդը պատմություն չի ունեցել, այլ մերն ա ուզում սեփականացնել, դուք չկայիք, մենք ենք տերը։ Երևով մենք մեր գիտնականների հետ միասին հայտարարում ենք, որ ուրարտուն դա հայկական պետություն չի եղել, հայերը չգիտեմ որտեղից երկվորներ են եղել, այսօրվա այդ քոչվոր թուրք ազգի ներկայացուիչները հայտարարում են, ասում են, այո, այդ ուրարտուն մենք ենք եղել, այդ հայերը ժամանակին եկան, մեզ այս տարածքից քշեցին, մենք գնացինք Միջին Ասիաները, հետո երբ որ հզորացանք, եկանք մեր երկրին տեր դառնանք, մենք ուրարտացիներն ենք, ճիշտ կեղծիկը դարձնում են իրանց համար դրոշ, փաստ, ու դրանով փորձում են նաև գործ անել, մենք ենք տեղին տալիս դրան։ Այսօր կարծես թե մի պատ կա հավատացյալների առջև, մի փակ շրջան, որից հավատացյալները ըստ նույնիսկ որոշ հավատացյալների իրավունք չունեն դուրս գալու։ Հիմա այս վիճակում, եթե մենք ուզում ենք, մենք հավատացյալներս ուզում ենք ինչ որ բան փոխել բարոյական արժեքների, ինչ կարող ենք անել, երբ մեր ամբողջ քանի կուսակցություն ունենք, այնտեղ քրիստոնյա անունով կուսակցություն կա, որը բացարձակ կապ չունի քրիստոնեության հետ, մենք ինչ կարող ենք անել, որպեսզի այդ
այսպես ասած պատը չխանգարի լուրջ մտածող հավատացյալներին, որպեսզի կարողանան իրենք էլ իրենց լոման, այսպես ասեմ, ոչ միայն լոման, այլ իրենք լիարժեք մասնակցեն այս երկրի կառուցմանը, ասեմ, որը մինչև հիմա քանդվում է։ Եվ Աստված էլ չգիտի ուր են գնում։ Այո։ Գիտեք, կներես, Աստված գիտի մենք ուր ենք են։ Մենք չգիտենք։ Մենք չենք հասկանում։ Մենք չենք։ Գիտեք, եթե խտացնենք ամեն ինչ, մենք փակել ենք պատուհանը, ու ասում ենք սայթակում ենք, խավարը, ութը, ընկնում ենք։ Մենք Եվրոպայի պատուհան ենք ուզում բացել։ Մենք լույսի տեղ ենք դնում, հյուսիսից առջին, արևմուտքից անունը չտամ, մի հատ հասարակ բան, բացենք պատուհանը, որտեղ Աստված սեր է, Աստված լույս է, Աստված աղբյուրն է լույսի, բացենք մեր սրտի դռները, հավատացյալները, հավատացյալներս, մի խնդիր ունենք, Աստծո լույսը ջահի պես ցույց տալ։ Ասում են Աստված, չգիտենք, չենք տեսնում, չկա, հա, անպամած եղանակին արևը չենք տեսնում, բայց արևի լույսը տեսնում ենք, մենք հավատացյալներս գիտենք, որ այս լույսի աղբյուրը արևն է։ Մենք առարջության սկզբից մինչև վերջերած ամեն բան հավատում ենք, որ առարջի ձեռքի գործն է։ Մենք հավատում ենք, որ Աստծուց է ամեն բան, Աստծով ամեն բան և Աստծու համար ամեն բան։ Եթե առարջից սկսյալ ես ամեն բանը, իրանով էլ տեղափոխվենք, իրանով էլ ապրենք, իրանով էլ լցվենք, Աստծով լցվենք, լինենք սրբության, արդարության, ազնվության, լույսի հետևողներ, կրողներ, ջատագովներ, Հայաստանը նորից եմ կրկնում, կարճ ժամանակում կվերածվի դրախտի, պատկերացրեք ամբողջ հասարակությունը, պատկերացնենք մեր ազգային ժողովը, պատկերացնենք բոլոր ղեկավարները առաջնորդվեն Աստվածաշնչյան հասարակ օրենքներով, սիրիր մտերիմիտ, սիրիր կողքիդ մարդուն։ Սիրիր ընկերոջդ քո անձին։ Սիրիր ընկերոջդ։ Հրաշ։ Սև սպիտակների մասին, որ խոսեցինք, անշուշտ մեր ազգի մեջ այսօր սևեր կան, սպիտակներ կան, մենք պիտի չարիքի անունը դնենք չարիք։ Ուրիշ գույներ կան, որ չգիտեն։ Գույնս գույն գույներ կան, բայց գիտեք, իրանք ուզում են, ինչ են ուզում իրանք այդ գույնս գույնները։ Ուզում են, որ մենք իրանց համար ենք նորմալ երևույթ։ Մենք քրիստոնյաներս իրանց չենք ուզում ոչնչացնենք, մենք չենք ուզում իրանց դատենք կամ ինչ-որ, մենք ուզում ենք, որ իրանք հասկանան, որ իրանք անոմալը են, անորմալ երևույթ են։ Կամ այսօր հասարակ աշխարհից գալիս է կարծիք, թե ինչու են ընտանիքները կարծրատիպային դավանանքի դերաբաժանման մեջ ապրում, այսինքն տղամարդը, տղամարդը ինչ-որ ֆունկցիաներ ունի, կինը, կինը ինչ-որ ֆունկցիաներ ունի, ոչ խոհանոցում տղամարդը պիտի ճաշեպի, այսինքն կարծրատիպային դերաբաժանում այսօր ուզում են խախտել, և մեր ազգային ժողովում կան մարդիկ, որոնք դրա ջատագովն են, դրա համար մենք ուզում են ծրագրից դասագրքի, որտեղ հայր ու մայր, տղամարդ և կին, ընտանիք հասկացողությունները, որոշակի պատկերացումներ են տալիս, լավ, բայց այդ դեպքում կին առաբել է, որտեղ նա ծննդաբերում, իսկ մենք չենք ծննդաբերում, դերային բաժանումը Աստված է դրել, չենք կարող խախտել, սեռական բաժանումը դրված է, սեռական այդ այլասերվածությունները սկսում են մտքի և սրտի խանգարումներից, և եթե տեսեք սովորական ընտանիք ապրում է նույն հարաբերությունների մեջ այրուկին, բայց ոչ ոք չի ուզում դա հանի, ցույց տա և ասի, գիտեք մեզ ընդունել, նրանք գիտեն, որ իրանց մեջ ինչ-որ բան անոմալ է,
անորմալ երևույթ է, դրա համար ուզում են բոլոր մնացած մարդիկ նրանց ընդունեն որպես նորմալ։ Ինչ են մերկանում, ինչ են բերում, միտինգ դերանում, ցույց տալիս, գովերգում իրաց, մերկանում, որովհետև իրանք գիտեն իրանց արածը, ինչ նորմալ է, նորմալ չի։ Հետաքրքիր է, Աստվածաշնչում գրված է, Աստված արու և էկ ստեղծեց և մարդ կոչեց, այսինքն երկուսը միասին մարդ կոչեց, չի ասում մարդիկ կոչեց, և հիմա հանկարծ ասում են, հիմա սա մարդ է, թե մարդ չէ, և ասողը երբեմն հանդես է գալիս, որպես ինքը հավատացյալ, Աստվածաշնչը կարդացած, ես հիմա Աստվածաշնչը ուզում եմ հարցնել այդ մարդկանց, հիմա դա մարդ է, թե մարդ չի։ Հաշոտ ջան, ինտերնետում սիրուն կադր կա, կրիա երկու գլխով։ Մնացած բոլոր կրիաները մի գլխով։ Հիմի, բնության մեջ Աստված ստեղծել է կրիա իր մի գլխով։ Սա հիմի, կրիա թե կրիա չի, կրիա է, բայց անոմալ երևույթ, անոմալ երևույթ, բացառիկ դեպքեր բնության մեջ լինում են խախտումներ, այս տեսակ այլասերվածները իրանք իրանց շատ լավ գնահատում են, որ իրանք մոտ ինչ-որ բան, ինչի, դրա համար են միշտ մեր մոտ հարց դնում, որ մենք ենեք ինչ-որ դուք, իրանք շատ լավ գինեն, որ ինչ։ Տարօրինակը, որ ուզում են իրենք բազմանան, իրենք քարոզեն, էլի նորից, պիտի բացենք պատուհանը վարակույրով փակած է, եթե ամբողջ քրիստոնեական, եվրոպական քրիստոնեական արժեքները արդեն նրանց չգիտենք ուր են հասել, չվարքաբեկեն, չբնութագրեն, գիտեն ուր են հասել։ Եվրոպայում կան լուրջ քրիստոնյաներ այսօր, որոնք ցավոք սրտի մեզ չի հասնում նրան։ Մենք մի խնդիրում ենք բացել պատուհանը ազգովի դարձի ապաշխարության։ Եվ մեր քրիստոնյա Հայաստան կուսակցությունը, մեր քրիստոնյաների այդ քաղաքականության, պետականաշինության, ազգի այս ծանր վիճակի մասնակից լինելու նպատակը մեկն է, դառնալ դեպի Աստված, լինել մարդ մարդկային քրիստոնեական արժեքներով, այդ դեպքում մենք 30 տարի չէինք թալանվի, սուտն ու կեղծիկը չէր իշխի, չորսա դրա արդյունքը։ Մեր պետությունը այսօր հիվանդ վիճակի մեջ է, եկեք մի հատ լավ մեկնաբանենք, բացատրենք ինչն է պատճառը, Աստծուց հեռացած վիճակը։ Մեր պապերը շատ վիրավորական խոսքեր չեն ասել իրար, ասել են սա անաստված է, մենք ապրում ենք ամենամեծ հայհոյանքում, ամենամեծ, մենք երկար տարիներ ապրում ենք այդ Աստծուց հեռացած, հա ինչ-որտեղ մարդիկ ասում են, հա գիտենք լավ ատաված եկեղեցին ներմենք, եկեղեցին մեր սիրտն ու հոգին է, որտեղ Քրիստոս ապրում։ Տարօրինակ բան, որ ասում են, այդ ժամանակները անցած են, հիմա նոր ժամանակներ են, ինչ ասես ես մասին։ Ժամանակը նոր հին դնելը և դրա հետ միասին ասել հիմա նոր հարաբերություններ են պետք, Աստված ինչ է ասել, ես նույնն եմ երեկ, այսօր և Հավիթյանս Հավիթենից, այսինքն մեր Տերը, մեր Հիսուս Քրիստոսը, ինքը չի փոխվել երբեք, և իր դրած պատվիրանները, իր դրած պահանջները իր Սիրեցյալ ժողովրդի նկատմամբ չի փոխվել երբեք, մենք ենք ուզում խմբագրության ենթարկել, վերանայել, այդ գիտեք հիմա նոր ժամանակներ են, հիմա եկեղեցու մեջ պետք է այսպես պահենք, հարաբերությունները Աստծու հետ, այսպես պետք է արդեն անենք, փոխենք այս ինչը, հարմարացնենք մեր այսօրվա պահանջներին, ու ամեն անգամ պատկերացնում եք ամեն ժամանակաշրջան, որը նոր խնդիրներ է առաջ բերում, նոր պահանջներ է իհայտ բերում, մենք անընդհատ փոխենք, անընդհատ ասենք, չէ, հիմա արդեն այսպես չի կարելի, հոգևորականները բան չանեն, հոգևորականի շոր չհակնեն, այդ ծեսերը չանեն, թող ջինսով բարձանան, ասենք թե եկեղեցու խորան,
Դու այնտեղ սիգարետ կծնեն ու սիգարետի ծխի ուղեկցությամբ այդ պատարակը անես, խնկից ու արդեն ժամանակակից չի։ Այսպես պահանջներ դնելով ինչ այլասերվածության պետք է հասնենք ի վերջո։ Ասում եմ Աստված ինքն է ասել. Ես նույն եմ երեկ, այսօր եւ Հավիթյանը Սարիտենից։ Ու իր դրված կանոնները ու պահանջները մեր նկատմամբ ոչ որևիցե փոփոխության չի ենթարկվել։ Մենք ենք փոխվում։ Մենք, որ դարերով մեր ժառանգություն եկած մեղքերին, մեր սեփական մեղքերը գումարելով, այսօր մեր երկիրը հասցրել ենք այս վիճակի։ Փորձենք մի հատ հետ նայել ու տեսնել, որտեղից եկանք ու ինչի հասանք։ Ինչ է տեղ ունենում մի ժողովրդի մեջ, այդ ինչ շատերը ասում են, գիտեք, մեր նախնիները ավելի հավատով էին, քան թե հիմա։ Շատ վիճարկելի բան է։ Ինչու է հավատով ժողովրդի գլխին եկան այս վերջի 200 տարիների ընթացքում այսքան պատուհաս։ Համիդյան կոտորածներ, 15 թվի եղեր, 20 թվի խորհրդայնացում, պետության կորուստ։ Եվ որ մենք ունեինք այն ժամանակ թուրքերին ոչինչով չզիջող բանակ զորք ունեինք, ամեն ինչով ապահովված, Ղարսի ամրոցի հանձնում։ Եվ որ այս ամբողջ չկար, այդ ինչու է ժողովուրդը ընկավ խորհրդային լծի տակ։ Խորհրդային տարիներին աքսոր, գենոցիդ։ Ինչու երկրորդ համաշխարհային դատավորականության ամբողջ սերուցքի մեր ազգի։ Խորհրդային տարիներին երկրորդ համաշխարհային պատերազմը, ճիշտ է, մեր տարածքում չէր տեղի ունենում, բայց ամբողջ ազգի սերուցքը կոտորվեց, 300,000 հայ տղամարդ հասուն, գիտակից կոտորվեց։ Հիմա մենք ավելի քիչ կորուստների դեպքում ասում ենք, այս ինչ ծանր բան, բայց չէ՞ որ 300,000-ը դա պատկերացնում եք ինչ թիվ էր այն ժամանակ, հաստատ հայությունը ավելի փոքր թիվ էր, շատ ավելի։ Դրանից հետո պատերազմից հետո նորից սովետական տարիների այդ գաղջ իրավիճակը, 88 թվին երկրաշարժ, ինչ էր տեղ ունենում այս ժողովրդի ներսում, ինչի համար է թվում է ազգային զարթոնքի, ինքնակմաքրման, ինքնագիտակցության վերականգնման այդ պահին, մեկ էլ մենք ունեցանք մեր վրա այդ հերթական աղետը։ Դրանից հետո անկախության մութ ու ցուրտ տարիները և պատերազմական իրավիճակներ, որը ի վերջո մենք հասցրեցինք, ոչ թե թուրքը, չգիտեմ, պակիստանցին, ռուսը, արևմուտքը, եվրոպան, բան, մեր մեղքերը չգցենք ուրիշների վրա, մեր ներսում փորձենք գտնել դրա պատճառները։ Ինչից պետք է ազատվել, եթե բժիշկը իր հիվանդին ուզում է բուժել, նախ տալիս է հստակ հիվանդության նկարագիրը, դիագնոզն տալիս։ Եթե մենք այսօր չփորձենք մեր վիճակի իրական պատկերը մի հատ բացահայտենք, բուժում չենք կարող գտնել։ Այն մեղքերը, որ մեր ժողովուրդը շարունակի իր մեր ներսում իր վրա կրելով հասավ այսօրվա վիճակին, ազատվենք այդ մեղքի բեռից։ Եվ Աստվածաշունչը և մեր եկեղեցին ցույց է տվել դրա ազատման ճանապարհն ու ձևը։ Դա ապաշխարությունն է, այն ապաշխարությունը, որ մենք դարեր շարունակ չենք իրականացրել։ Մեր ժողովուրդը չի ունեցել այդ բանը երկար ժամանակահատված։ Աստվածաշնչում դրա լավ օրինակները տրված են։ Հովնան Մարգարեն Նինվեի ժողովրդին գնաց, ապաշխարության կոչ արեց, քարոզ արեց, և Նինվեն ազատվեց Աստծու պատուհասից։ Հրեա ժողովուրդը գերությունից վերադարձավ, Երուսաղեմը, պարիսները վերականգնեց, տաճարն էր կառուցում, և Եզրախ Մարգարեի գլխավորությամբ ապաշխարություն էր անում, ազգով էին ապաշխարում, իրենց նախնիների ու իրենց սեփական մեղքերն էին խոստովանում ու Աստծուց թողություն էին խնդրում դրա համար։ Հիմա ինչպես ես պատկերացնում այդ ապաշխարությունը, դա ծիսական է, ինչ
կերպ պիտի, ինչպես պիտի մեր ժողովուրդը ազգովի, եթե մենք ուզում ենք, գուցե հավատացյալ ժողովրդին, որտեղ մեր մեջ կան բոլորը հավատացյալ են, ես հարցը, գուցե հավատացյալ ժողովրդը գա, են այդ նույն եզրակացության, ազգովի կանք այդ նույն եզրակացության, դա ձեզ է լինելու, ինչ է լինելու, եթե կարելի է։ Նախ պետք է ժողովրդի հոգեբանության մեջ, մտածողության մեջ արմատական փոփոխություն տեղ ունենա։ Մենք բոլորս էլ պետք է գիտակցենք, որ այսօրվա այս վիճակի համար յուրաքանչյուրս ենք պատասխանատվության կրող։ Դա միայն ինչ-որ մեկի, որը պետության ղեկավար է, կամ չգիտեմ, խոստակցության ղեկավար է, կամ մի ուրիշ բարձր պաշտոնի տեր է, թե կո զոհքևոր, միայն իրանցը չի, մերն է, մերը, անկախության տարիներին ինչ են գործել մենք ազգովի, և բոլորը գումարվելով հասել է այսօրվա այս ճգնաժամին, փակուղի ենք մտել ազգովի, փակուղուց դուրս գալու միակ երկը, տիրոջ փեշը ծիր պինդ բռնելն է, տիրոջը ապավիներն է, նրանից օգնություն ակնկալելն է, անհնարին որից է բան գոյություն չունի մեր տիրոջ համար, ամենը անլուծելի թվացող խնդիրները ինքը այնքան հեշտ ու այնքան պարզ լուծումներ կարող է տալ, որ մենք բոլորս կարող ենք ուղղակի ապշատ ու զարմացած մնալ, միթե դա հնարավոր է։ Ապաշխարությունը պետք է ամեն մի գիտակից մարդու, որ հոգեկան ինչ-որ հիվանդություններով չի տարապում, նրա ուղեղում պետք է դրա մասին տեղ լինի, նրա սրտում պետք է լինի դա, մտածի, որ ես ինչ եմ արել ես տարիներին, անպայման չի, որ դու համարես, թե ես գիտեք ինչ մեղավոր չեմ, որտեղ պետությունը քանդելու կոնկրետ գործողություն չեմ արել, ասենք թե պետական գաղտնիք չեմ տվել թշնամուն, կամ զենքը ձեռքից չեմ անցել իրենց կողմ, միթե սա է մենակ մեղքը, որ պետություն ենք կործնում, երկիր ենք կործնում, տարածքներ, որ մեր պատմական հայրենիքն է, միթե սա է մեղքը, չէ, եթե ես գողություն չեմ արել, բայց իմ կյանքի ընթացքում անընդհատ ստախոսություն եմ արել, ահա որ մեղքը, եթե ես ոչինչ չեմ արել թվացյալ, բայց երեխաներ եմ ասենք կործրել, մտածված կերպով աբորտները ի նկատի, ուրեմն սահավոր մեղքա, մենք իշ քանի հազարավոր երեխաների մահվան պատճառ ենք դարձել, սպանություն են գործել, երբ մուսուլման ժողովուրդը աճում ու աճում է, երբ սերբ մի հայտնի սուրբ հոգևորականի ընդորում այս վերջի ժամանակների իրանց սրբերից սերբսկի իր ազգանունով, նրան Սերբ ժողովրդի ներկայացուցիչները հարցնում են, թե ինչպես եղավ, ինչպես հասկանանք, թե ոնց Կոսովոն բուն սերբական հողատարածքը, պատմական հայրենիքի իրենց մի հատվածը տվեցին, իրենցից խլեցին, տվեցին ալբանացիներին, մուսուլման ալբանացիներին, և նա ինչ է պատասխանում, դուք նայեք, թե մեր ժողովուրդը նկատի ունի սերբերին, մեր ընտանիքներում քանի երեխա են ունենում, և ինչքան աբորտներ են արել, սպանել են նորածիններին, մեկ, երկու երեխա ամեն մի ընտանիքում, իսկ ալբանացիները ունենում էին, ինչքան հնարավորություն ունեին, բազմազավակ ընտանիքներ, ուրեմն այդ հողատարածքը նրանց ավելի շատ պետք, իրենք բազմանում են, մեծանում են, և տեր է որոշմա, որ դրանք ավելի արժանի են այդ հողատարածքի վրա ապրելու, չէ որ երկրի վրա մարդկության, այո, մարդկության անհատի հետ տեղ ունեցող ոչ մի իրավիճակ պատահական չես կարող համարել, ամեն ինչ ինչ-որ տեղի ունենում Աստծո կամ թույլ տվության կամ անմիջական իրականքով, անպայման։ Սետրակը կարծես, թե խոսք ունի ասելու, խնդրեմ Սետրակ։ Երբ որ մեր բոլոր տարտությանները այսօրվա մեզ հասած պատուհանները իմի բերենք և դիտենք որպես հիվանդ հիվանդություն, բայց հիվանդություն անունը մեղք։ Մեղքն ադամի սկիզբը եղավ բազում-բազում նոր մեղքերի,
Մարդը ընկավ ու հեռացավ Աստծո սիրուց։ Առանց Աստծո կարծես լինի ինչպես աշխարհն առանց լույսի։ Մութ խավարում խարխապելով մարդն ապրում է դատարկ հոգով, միայն հացիվ, միայն նյութիվ։ Քանի բաց է դուրն երկնքի, եկեք սթափվենք ու խելքի գանք, դառնանք դեպի բարձրյալը, բացենք սրտի դռները, նայենք հոգու խորքերը և ոչ միայն հացիվ ապրենք, այլ ամենայն խոսքովն Աստծո, սիրովն Աստծո, լույսովն Աստծո։ Սետրակ Հովանեսյան, լավ է, հիմա այսպիսի մի հարցի մոտ առաջ եկավ, մենք քրիստոնյա ժողովուրդ, մենք ուզում ենք քրիստոնեությամբ կարգի բերենք մեր ժողովրդի այս վիճակը, դառնանք դեպի մեր հայրերը, դեպի մեր ճշմարիտ քրիստոնեությունը, այսօր մեր կողքին բարգավաճում են նաև մուսուլման ժողովուրդներ, որոնք մենք կորցնում ենք իրենց շահելու հաշվին, այսպես ասեմ։ Ինչպես կարող ենք բացատրել սա։ Թեև բացատրությունը հենց նոր արդեն այդ մասին ասվեց։ Ես գուզեի մի բան ավելացնել, ուղղակի ինչ ժողովրդական ասացվածներ ենք մենք հաճախ լսում ինքներս էլ արտաբերում, չէ՞։ Ժողովուրդը չի սխալվում, ձայն բազմած, ձայն Աստծո, կեղծ մի խոսք, որ ամրապնդել են հասարակության մեջ, հիմնականում բազմությունն ավելի շատ սխալներ թույլ տալիս, բազմությունն ամբողջն է, որ առանց բանականության իր զգացմունքներին, էմոցիաներին տրվելով սխալ գործողությունների հետևից է գնում։ Եվ դրա նման մի ուրիշ խոսք էլ կա, որ ժողովրդի մեջ հաճախ են օգտել, որ երկիրը գնում ես, այդ երկրի գդա գտիր, գլխիդ, որտեղ հաց, ընդեղ կաց։ Մեր ազգի մեջ ցավոք շատ տարածված, որտեղ հաց, ընդեղ կաց, ինչպես եք մտածում, դա ո՞ր ժողովուրդը կարող է իրեն թույլ տալ այսպեսի կարգախոսով առաջնորդվել։ Հանհայրենիք, երկիր չունեցող, թափառական, այս տեսակ ժողովրդին միայն համապատասխանող խոսք, որտեղ որով այն Աստված է և իրենց ամոթը, իրենց փառքը, ինչպես Աստվածաշնչում գրված է։ Եվ որտեղ փողը պաշտամունքի առարկա։ Եվ հետաքրքիր բան ես ասում, մեր ժողովրդի մեջ աղքատը և հարուստը նույն պաշտամունքն ունի, փողի պաշտամունք։ Ես չգիտեմ, ուրիշ ժողովրդների մեջ ուրիշ տեղ դրամի արձան դրված է, թե չէ փողի արձան, բայց մեր մոտ բերվեց և դրվեց։ Փողով գրքեր կգնես, բայց խելքը չի շատանա։ Փողով կապեր կստեղծես, ընկերներ չես ունենա։ Փողով վախ կտարածես, բայց հարգանք չես ունենա։ Փողով անկողի կառնես, երազանք չես ունենա։ Փողով կրքեր կգնես, բայց ոչ երբեք սեր։ Սրբապատկեր կգնես, հավատանք չես ունենա։ Գերեզմանում հող կառնես, բայց երկինք չես բարձրանա։ Հավիտյանում իմացի, փողը տեղ չի ունենա։ Սեդրակ Հովանեսյան, լավ է, հիմա ես կներեք մի բան եմ ավելացնել, ցավոք սոր տեսով մեր ժողովրդը մի քիչ ավելի շատ է նմանվում մեր հայտնի ավանդազրույցը, որ կա չարի վերջ անունով, չէ՞, կկվի հետ պատմությունը, և որ չարը հանդինս աղվեսի գալիս ու հոխորտում է, նրա վրա ինչ ասում, քանի ձակ ունես դու, այդ ձակերից մեկը տուր ինձ, թե չէ կացինը բերեմ, ծառդ կտրեմ։ Եվ մենք այդ կգվի վիճակով պատրաստենք տալ, վերցրու, վերցրու, այս մի ձակից վերցրու, այն մյուսներին խնայի։ Այալիև։ Այալիև, հա, վերցրու, այս տարածքն ենք քեզ տալիս,
Այս խնդիրը, որ մեր կենսական շահնա սահել են քեզ տալիս դու տնորինի, մենակ թե մնացածներին ձեռք չտաս, այսպես միջև ուր պետք է հասնի։ Այդ մնացածները բայց ովքեր են, միայն իրենք են։ Չէ, ինչն ենք խնայում, ինչն ենք պահում այս ձևով։ Ահ, ինչ ունեմ, ունեմ, տար, տե, տար, մենակ թե հանգստ կյանքս էլ չտանես։ Ինչն ենք խնայում, ինչն ենք պահպանում այս ձևով։ Կրկու ենք դարել ազգովի, ում հետևից ենք գնում։ Մարդկանց, որոնք իրենց վախից, երբ որ մտնում են քաջնազարի նման անտառ են մտնում, սկսում են գորգորալ անտառի բնակիչները, կենդանիները, այդ գորգորալից վախենում, փախնում են, չիմանալով, թե ով է գորացողը, այդ որ մի նազարն է։ Այս վիճակին ենք հասել մենք։ Ում ենք հետևում, ում ենք հավատում, ինչ արժեքների հետևից ենք գնում։ Մենք կարծում ենք, որ մեր միակ ելքը հոգու խորքերը նայել, տեսնել մեր վիճակը, մենք կարծում ենք, որ քրիստոնեական արժեքները մեր ազգի փրկությունն են։ Մենք պիտի մի ճանապարհ ունենանք, ճանապարհ դեպի Աստված, ճանապարհ դեպի քրիստոնեություն, որից իրական կյանքում որ նայում ենք, բավական հեռացած ենք, խոստովում ենք։ Եվ այս բոլոր չարիքների պատճառով Աստուծոս հեռացած լինելն է։ Միակ ճանապարհ ունենք, ճանապարհ, որը եւ ինքը ասում է, ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։ Եվ ոչ միայն այս կյանքը, որ ունենք, այլ ինքը էլ ավելի կյանքն է խոստանում մեզ։ Եթե բաներ ունենք ավելացնելու, ավելացնենք, եթե ոչ, հետագայում ինստուում է։ Առայժմ այսքան եմ, ուղղակի մի բան պետք է նորից անդրադառնալ։ Երանի թե մենք անկեղծ սրտից բխող արձագանքներ ունենանք այս մտորումների շուրջը, որոնք եթե անգամ համաձայն չեն, գուցե ճշմարիտ լինեն, սրտացավ լինեն, եւ մենք կարողանանք գուցե ճիշտ կողմնորոշում ունենալ այս ամենի շուրջը։ Միայն սրտացավ մոտեցում ունենալ։ Եվ մենք քրիստոնյաներս ցանկանում ենք մասնակցել ճշմարիտ քրիստոնեական սկզբունքների հիմք ունենալով մեր երկրի բոլոր երկրում կատարվող բոլոր պրոցեսներին, սկսած սահմանադրությունից, մենք ունենք քրիստոնեական Հայաստան պետության սահմանադրության նախագիծ, որը իր մեջ բոլոր քրիստոնեական արժեքները պետականաշինության մեջ պարունակում են։ Մեր նպատակը դա է, քրիստոնեական արժեքները հասու լինեն, մասնակից լինեն պետության բոլոր գործընթացներին։ Այսինքն մի կուսակցություն, որտեղ քրիստոնյա անունը օգտագործված է իր ուղարկի եւ ճիշտ տեղում եւ իմաստով, իր իմաստով։ Գուցե մենք հետագայում նույնպես ունենանք նման հանդիպումներ, այսօր սահմանափակվենք այս կանով։ Առաջ Աստված։ Ամեն։